Շնորհակալություն, Զարուհի Բաթոյան համաձայն։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն վարչապետ, դուք արդարացիորեն նշեցիք, որ 2018 թվականից հետո զգալիորեն ավելացել են համայնքներին տրվող սուբվենցիաները եւ դրանք իսկապես համայնքներում լուրջ էական փոփոխություններ են բերում։ Բայց Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքով սահմանված է, որ պետական բյուջեից համայնքի կողմից իրականացվող առանձին նպատակային ծախսատեսակների ծրագրերի կատարման համար կարող է տրվել սուբվենցիա, իսկ կառավարության սահմանած կարգով դրանք սահմանափակված են, ուղղությունները նկատի ունեմ, և հիմնականում տրվում են համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացմանը։ Իհարկե շատ կարևոր է նախ ունենալ ենթակառուցվածքներ և հետո նաև գուցե հետո մտածել բովանդակության մասին։ Հարցս հետևյալն է, արդյոք չենք մտածում հետագայում նաև ծրագրերի, մասնավորապես համայնքահենք ծառայություններին ուղված սուբվենցիաների մասին, գուցե այլ բանաձևերով, գուցե այլ տոկոսադրույքներով, այսինքն մենք խոսենք նաև բովանդակության մասին, բացի շենքերից, ենթակառուցվածներից և ճանապարհներից, ինչը իհարկե շատ կարևոր է, բայց քննարկենք նաև ծրագրային և համայնքային ծառայություններին ուղված սուբվենցիաները, որը օրենքը թույլ է տալիս։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, տիկին Բաթոյան, համենայն դեպս իհարկե սուբվենցիոն փաթեթները անընդհատ փոխվում են և բարեփոխվում են, և իհարկե դրանք տեղի են ունենում նաև հնչող առաջարկների հիման վրա։ Անկեղծ ասեմ, այն ինչ դուք կոնկրետ առաջարկում եք, ես պայն պատրաստ չեմ արձագանքել, բայց ես նաև ուզում եմ հետևյալը ասել, որ սուբվենցիոն ծրագրեր նախագծելիս մենք աշխատում ենք առնվազն այս փուլում իրենց բովանդակության կապիտալ բնույթի ծախսեր անել, ինչքան էլ որ սուբվենցիաները ընթացիկ ծախս են համարում բյուջետային դասակարգման, որովհետև մենք կարծում ենք, որ դա ավելի շատ մուլտիպլիկատիվ էֆեկտ է ունենում, բայց իհարկե մենք պատրաստ ենք քննարկել ցանկացած առաջարկ, առավել ևս, եթե հանկարծ այդ առաջարկները գան համայնքներից կամ այո նաև պատգամավորներից, ես պահին ուղղակի պատրաստ չեմ արձագանքել, որովհետև ես հասկացա, որ դուք ասում եք, որ սուբվենցիաներով ծառայությունների որակը, տեսեք, այդտեղ ինչ խնդիր կարող է ծագել որպես առաջին արձագանք, երբ որ մենք կապիտալ բնույթի մի շինարարություն անում ենք, մի անգամ ֆինանսավորում ենք, տեղի է ունենում դա, և ընդունում ենք և կառավարությունը հանձնում է համայնքին, այստեղ ծառայությունները իրանք շարունակական բնույթ ունեն, խնդիրն էնա, որ այո, այդ ծառայությունների որակը բարձրացնելը կարևոր է, բայց հնարավոր է մի տարվա մասնակցությամբ այդ խնդիրը չլուծվի, և այստեղ խնդիրը առաջանում կառավարության համար անկանխատեսելի ծախսերի դաշտ մտնել, որովհետև կամ էլ ասենք կառավարությունը կարող է ասել, որ ես 2 տարի կամ 3 տարի եմ ֆինանսավորում, բայց ոչ մեկ չի երաշխավորի, որ 3 տարվա ֆինանսավորման արդյունքում ցանկալի արդյունքը արդեն արձանագրված կլինի, և հետևաբար հետո մեղադրանք կլինի, որ դուք այդ 3 տարվա ծախսը արեցիք, արդյունք չունեցաք, հիմա էլ դուրս եք գալիս, դուրս չգալու դեպքում կստացվի, որ այդ ծախսը տենց դառնում է կառավարության համար ընթացիկ ծախս, այսինքն կառավարության համար այս հարաբերություններում շատ հեշտ ասել համայնք ինչ կապիտալ ներդրում ես ուզում, համայնք ասում է, ես ուզում եմ մանկապարտեզ կառուցել, օրինակ մենք ինչ ենք անում, ասում ենք շատ լավ, մենք 70% կֆինանսավորենք ծրագիրը, պայմանով, եթե դուք համայնքի բյուջեում և միջնաժամկետ ծախսերի ծրագրում կտեսնենք, որ դուք պատրաստվում եք աշխատավարձերի ծախսերը փակել, այսինքն այդ հետագա կառավարումը իրականացնել, և մենք արդեն մեզ համար դա կոնկրետ վերջնական արդյունք է, և երբ որ մենք գանք ազգային ժողով և մեզ ասեն այս գումար ինչի համար եք ծախսել, մենք կարող ենք մատով ցույց տալ և ասել հրավիրել գնալ տեսնելու,
Ձեր ասացի մեջ ես հասկանում եմ, բայց դա շատ մեծ ռիսկ կա, անկանխատեսելի եւ անչափելի ծախսային պրոցեսի մեջ մտնել առանց չափելի արդյունքի։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, դուք ճիշտ եք, ես նկատի ունեի հենց ծառայություններ կամ ծրագրեր, որոնք բովանդակությանն են վերաբերում։ Իհարկե, ֆիզիկական ենթակառուցվածքների դեպքում շատ ավելի հեշտ է չափելը եւ արդյունքները նշելը, բայց ցանկացած ծրագրի դեպքում եւս, եթե մենք ճիշտ գնահատենք ակնկալվող արդյունքները, այս դեպքում եւս կարող ենք ունենալ, եւ իհարկե ես կարծում եմ, որ այստեղ մի փոքր ավելի շատ բնականաբար աշխատելու կարիք կա, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ փորձը ցույց է տալիս, որ առանց պետական աջակցության, թեկուզ շատ ավելի փոքր տոկոսով եւ շատ ավելի փոքր ներդրումներով համայնքները չեն իրականացնում կամ չեն կարողանում իրականացնել հատկապես սոցիալական ծրագրեր, ինչը շատ կարևոր է եւ իրենց առաջնային խնդիրներից է։ Այստեղ կարող են միանալ իհարկե եւ միջազգային կազմակերպությունները եւ կամավորական աշխատանքները, եւ շատ հաճախ, պարոն վարչապետ, այստեղ մենք կարող ենք լուծել կարողությունների խնդիր, այսինքն մեկնարկելով այս ծրագրերը մենք գուցե օգնենք համայնքներին նաև հետագայում այդ շարունակականությունը ապահովելու։ Շնորհակալ եմ։ Տիկին Բաթոյան, տեսեք, մենք համայնքից համայնքի փոխարեն չենք կարող որոշել, թե իրան ինչ ծախսա պետք։ Նոր խոսում ենք, որ դոտացիաները ավելացրել ենք, հիմա ասենք 30, 40, 50, 60% ավելացել է դոտացիան, թող համայնքը փոխի, էլի կառավարությունն է տվել, բայց այդտեղ մտնել ծրագրի մեջ, չունենալ վերջնական արդյունքի մասին ձևակերպելի պատկերացում, չափելի արդյունք չունենալ, ժամանակահատված չունենալ, կառավարության համար դա քաղաքական ռիսկ է, որովհետև երբ որ հաջորդ անգամ գամ եւ դուք ինձ հարցնեք, ես գումարը ծախսեցիք, ինչ ստացաք դրա դիմաց, ես այդ հարցի պատասխանը չեմ կարող տալ ձեզ, կասեմ, որ մենք դե ծրագիր ենք սկսել, որ ասեք արդյունքը որն է, չեմ կարող, հիմա ես ձեր հարցին դոտացիան ավելացրել ենք, համանքին եթե պետքա թող ծախսի այդ ուղությամբ, բայց էլ եմ ասում, եթե ձեր ասածի մեջ ինչ-որ նյուանս կա, որը կարող է իսիմ ասած ռիսկերը կառավարել, ես սա այս պահի իմ առաջին տպավորությունն եմ ասում, իմ առաջին արձագանքը, որ իհարկե առավել մանրամասն քննարկման ընթացքում, եթե մտավախությունները փառատվեն, իհարկե կարող ենք քննարկել։ Շնորհակալ եմ։ Agnesa Khamoyan, Vahag Aleksanyan-ը հանել է